Միսաբաց լուսամուտներից ներս թափարող մարդկային մտքեր, յուրաքանչյուր աշխատանքային երեկո բարև ձեզ, դուք միացել եք երկրի TV1 Talk Show-ին. Նույն հարկի տակ ապրող երբեմնի ամուսիններին միայն բաժանում է ապահարզանի թուղթը։ Երկար տարիներ համատեղ ապրելուց հետո Գագիկ Բիլյանը որոշում է կնոջն ու երեխաներին տանից հանել, ասելով, որ կինը ունի հոգեկան խնդիրներ։ Գագիկի համար Արաքսիայից բաժանվելը դարձել է երազանք, իսկ երկրորդ ամուսնությունն ու նոր ընտանիք ունենալու ցանկությունն առաջնային։ Սեփական դիրքերը չզիջելու եւ երեխաներին տանիքով ապահովելու ցանկությունն էլ Արաքսիային բերել է երկրի TV1 Talk Show-ի տաղավար։ Նույն հարկի տակ, կիսաբաց լուսամուտներից ներս։ Արաքսի Ղարիբյանն արդեն մեր տաղավարում է, դիմավորենք նրան։ Բարև տիկին Արաքսի, շնորհակալ եմ կիսաբաց լուսամուտներին դիմելու համար։ Ինչպես հանդիպեցիք Գագիկին։ Գագիկին հանդիպել եմ մորքուրս Սամիշնորթը, Աբովյան մամնացը։ Իս մորաքրոջը որտեղից ծանոթությունը Գագիկին նրա ընտանիքի հետ։ Իր ամուսին իր հետ աշխատե։ Ահա։ Եվ կիսուրս այնց տեսը, ես Գագիկից 4 տարի եւ մեծ եմ, ճիշտն ասած, իմ կիսուրս ասելա կակրաս, ես ուզում եմ սենց աղջիկ ուզեմ, տնտեսվար, լավ, սիրտս կպածա։ Որ մեծ էիք տարիքով 4 տարի ապագա ամուսնուց, դա նշանակում է, որ տնտեսվար էիք ու լավ, թե այդ որակները նկատվեցին արդեն շփման ժամանակ։ Չէ, կիսուրս էլի զգաց, որ սենց տնտեսվար, լավ, խելացիա, ես կուզեմ։ Կուզեմ, այսինքն ես փեշերից տակը պահեմ, լավ կնայեմ էլի իմ հարցին։ Ինձ համար արդեն տարօրինակ է, որ ձեր սկեսուրը ուզեցել է ձեզ փեշերի տակ պահել։ Երբ սկսվեցին Գագիկի հետ խնդիրները։ Գագիկը նախ եւ առաջ խելք չունի, անխելք մարդ է։ Եվ որ հարցերում էր դրսևորվում նրա անխելք լինելը։ Անխելք լինելը այնա, շիշ էր հավաքում, գալիս էր տուն, անկախ իրանից չէր հասկանում, որտեղ ինչ էր անում։ Ես ամեն ինչ ուզում էի իրանը ծածկեի, ասեի, սեն ցարան, են ցարա, խմում էր, իմ կեսարսել է շատ խմող, չէին հասկանում իրանց լավ ու վատը, չէին հասկանում։ Ես ամեն ինչը տեղը տեղին անում էի, իրանք նախ եւ առաջ մեկ տենում էի, սոված էին գալի, մեկ ուշտ էին գալիս, չէին ասում, «Էս աղջիկը որտից է բերում, հասցնում, անում, դնում»։ Շիշ հավաքելով իրականում տուն չես կարողանա պահել, բայց այդ ընթացքում դու կարողանում ես նաեւ ընտանիք ստեղծել, բարգավաճել, երկու երեխա լույս աշխարհ բերել։ Եթե խնդիրներն այդքան շատ էին եւ իրականում չգիտեին նույն նիսկ թե որտեղից է օրվա հացը հայտնվում սեղանին եւ կուշտ փորովեր էին կանում նույն այդ սեղանից։ Ինչու էիք երկու երեխայի մայր որոշել դառնալ այդ իրավիճակում ստեղծված։ Ինչու, որովհետեւ ես մի քիչ ամբախտ ծնող եմ։ Ահա։ Ես մտածեցի, որ իմ երեխես անտերա մնալու։ Ես ընթացք տվեցի այդ ժամանակ, երեխա չբերեցի շատ անգամ։ Գագիկի հետ հիմնական խնդիրը երբ ծագեց եւ դուք որոշեցիք, որ վերջ, այսքանը բավական է, ինչքան տանջվել ենք միասին, մնացած տանջանքները առանձին ենք կրելու կյանքում։ Գագիկը շատ է լսել իր եղբայրներին։ Ահա։ Եվ իրանք շատ լավ էգոիստ ձևով զգացել են, ես ամեն ինչը տեղը տեղին կանեմ, կմաքրեմ ամեն ձևի։ Իրանք չեն ձգտե, չեն ձգտե, տան մեջի մարդ չեն էլ է, դրսի մարդ են էլ է, խմել են, հայոյել են, ինձ ծեծել են, ինչ ասես արել են։ Իրենք բոլորը միասին։ Այո, այո, իմ տեքորս ես չճանաչելով։ Տեքրերից ո՞ր մեկին։ Բիլյան ներսեցին, ես վաբշը չեմ ճանաչում այդ օջախում, 23 տարի է։ 10 տարուց ավել է ձեր ամուսնու հետ համատեղ կյանքով չեք ապրում, բայց համատեղ տանիք եք կիսում նրա հայրական տանը։ Ես 10 տարի ապրել եմ, ես միջև վերջ իմ ամուսնուս հետ ապրել եմ, ով ասում չեմ ապրել, միշտ էլ պայքարել եմ, չեմ կարացե հաղթահարեմ։ Դուք որպես ամուսիններ նկատի ունեք վերջին 10 տարիները իրար հետ ապրել եք։ Այո, ապրել եմ, նա սութա խոսում ամենտեղ, սթախոս տղայանա,
Այս պատմության մեջ ով է սուտ խոսում եւ արդյոք ստախոսը տղա է, թե ոչ, մենք կիմանանք փոքրիկ դաթարից հետո։ Սա կիսաբաց լուսամուտներն է մեզ մոտ, սառը ծնծուղը դեռևս արջևում է։ Հեռու չգնաք։ Նույն հարկի տակ կիսաբաց լուսամուտներից ներս մենք վերադառնում ենք հեռուստատեսային տաղավար, հիշեցնելով ձեզ կիսաբաց լուսամուտներ բարեգործական հիմնադրամի մասին։ Այն ստեղծված է, որպեսզի մենք բոլորս միասին կարողանանք պայքարել այն ընտանիքների համար, ովքեր դժվար տասության մեջ են եւ ձեր օգնության կարիք ունեն։ Կատարեք միայն անվանական դրամական փոխանցումներ այն հաշիվներին, որոնք այս պահին տեսնում եք ձեր էկրանի ներքևի հատվածում, կամ եթե ունեք նյութական օգնություն, զանգահարեք մեր խմբագրություն 060 50 33 17։ Եվ այսպես տաղավար եմ հրավիրում Տիկին Արաքսուի ամուսնուն Գագիկ Բիլյանին, նաևս այստեղ է, դիմավորեք։ Բարի երեկո, պարոն Գագիկ, եւ այսպես ըստ ձեզ, ձեր տեղեկությունների համաձայն, որքան ժամանակ է ձեր կինը, ձեր կինը չէ միևնույն ժամանակ։ Ես ձեզ ասեմ, որ շուրջ 10 տարի է, ճիշտ է, բնակվել ենք մի հարկի տակ, բայց մեր հարաբերությունները նորմալ չեն ընթացել։ Շատ լավ։ Ինչն է ձեր չափորոշիչների համաձայն, որ ձեր կինը չէ, եւ միևնույն ժամանակ նույն չափորոշիչների համաձայն ձեր կնոջ համար նա դեռ ձեր կինն էր։ Չի համարվել իմ կինը։ Շուրջ 10 տարի ես մտածել եմ, որ իմ կինը չի, բայց երեխաները, ընդհանուր երեխաների իմ հետևելինելով, ես երեխաներին զոհ գնալով փորձել եմ, որ երեխաներին պահեմ իմ մոտ, երեխաները չկործանվեն, երեխաները չընկնեն անդունդ։ Միշտ կռիվներ, վիճաբանություններ, միշտ խոսակցություններ, միշտ հրարություններ, միշտ ընդհանուր որ խմումատուն չի գալի, չեմ խմել, պրոստը տանի զզված դուրս եմ եկել, գնացել եմ, որ վիճաբանություններ չլինի, կռիվ խոսակցություններ չլինի։ Պատճառը ո՞րն է նույն այդ վիճաբանությունների, որոնցից փախել եք։ Պատճառը ես ձեզ ասեմ, ես աշխատեմ գումար վաստակեմ բերեմ Տամիրան, բայց ինքը տղամարդը ո՞նց արեց, ի՞նչ արեց, որտեղ գնաց, ո՞նց աշխատեց, ի՞նչ արեց, ո՞նց բերեց, նրան հետաքրքիր չի եղել։ Ես որ ճշտեմ, որ գումար չի բերել, լավ էլ գումար բերել եմ, լավ էլ իմ երեխաներին ես տեր եմ կանգնել, ես իմ երեխաներից չեմ հրաժարվել։ Տիկին Արաքսի, քիչ առաջ ավելի շատ ախոսեիք։ Բոլորը սուտ է, բոլորը սուտ է, սուտ է, խմել է, եկել է, երեխես խաղալուց, գորացել է, ասել է, թող դուրս արի տնից, դուրս արի, մի մնա, մենք չենք ընդունում ստեղ քեզ։ Ասում եմ, ինչի՞ համար դուրս գամ, ինչի՞ համար ես էս տնից դուրս գամ։ Ինչի՞ համար իրականում ձեր, եթե նույնիսկ կինը չէ, բայց երեխաների մայրը դուրս գա այդ տանից։ Փողերը դրել եմ, գողացել է ձեռիցս, ապացուցներ չի ելել, երեխես բարբեր գնում, արմունկը ջարդվավ, 100 դոլար դրեցի միտեղ, ինչ արեցի, բան արեցի, վիշ չարավ, ասեց հեսա բողոքելու եմ, բռնեց աթոռը, ոտերս կապտացրեց։ Լսի, ես կապը չեմ կապտացրել, ու գնաց եկամ, սուսարա, գնաց եկամ տուն մեր կորից, երեխուս կայցումը, տղուս երեխու կայցումը հագցնում եմ, տենամ 100 դոլար դրված է այս կուրտկի վրեն, ասի ես որտից, ես որտից, իմ երեխես հիվանդացել է արմունկով, ես եմ իրան երեխու նման տաքսիով տարել եմ, բերել եմ, այն երեխես ցնցումների մեջ հետ է տալիս, դրսում կարթ է խաղում, խմում է իշնմա պադվալներով, ու անկառավարելի տուն է գալիս, խմած, շորերը կեղտոտ, ձենը գցումա, չի թողում քնեմ, ի՞նչ կարքի, ի՞նչ վիճակի, բոլոր հարևանների մոտ իրան ցուցա տալի։ Դու քիչ առաջ Տիկին Արաքսի, ձեր խոսքի մեջ շեշտեցիք այն հանգամանքը, որ ընդհանրապես ձեր տեքրերից մեկին ներսեսին չեք ճանաչել, ի՞նչ էր դա նշանակում։ Ես հարց եմ եկե, 2 տարի առաջ ինքը այդ օջախում չի ելը, այլևս չի եկե իրա օջախը։ Շատ լավ, քանի որ դուք չեք ճանաչում այդ տեքրոջը, բայց տեքրը բավական տեղյակ է ձեր հարաբերություններից, ես հենց ներսեսին եմ Բիլյան հրավիրում տաղավար, նա եւս այստեղ է, դիմավորեք։ Այո, ներսեսը շատ ճնշե, թող գա, ես ամեն ինչ կասեմ, ես լավ եմ, ես լավ եմ, դու… Բարի երեկո, պարոն Ներսես։ Բարև ձեզ։ Եկեք հասկանանք իրականում ի՞նչն է խնդիրը ձեր եղբոր ու նրա կնոջ միջև։ Ես
շատ ուրախ կլնեի, որ իմ աղբերը իր ընտանիքով երջանի կլնի, ու դրա համար ես աշխատել եմ իմ կողմից, ինչ հասանելի կա ինձանից, անեմ ամեն ինչ, որ իմ աղբերը, քանի որ մի քիչ ինվալիդ է, մի քիչ են, ասում փառք, ես ոչ մի խնդիրներ չունեմ, իմ համար մեծ ուրախություն կլնի, որ իրենք լավ լինեն, իրենց երեխեքով երջանի կլնեն, դրա համար ես ինչ ունեցել եմ ամեն ամիս, սեսա թողասի, արաքսիա, փողեր ուղարկել եմ։ Ես ձեր գումարը չեմ տեսել, քո աղբերը կարդ խաղահանդուցել է։ Լավ, լավ, մի հատ հարց կարելի՞ է, կարելի՞ է մի հատ հարց։ Եղել է, որ դու ինձ զանգել ես, ասես, ես շատ շնորհակալ եմ, գոհ եմ, որ դու իմ երեխեքին փող ես ուղարկում, եղել է այդպես բան, թե չէ, ես քանի մեջ ասա։ Ոչ, չի եղել։ Չի եղել, դու այդպես բան չես ասել։ Չի եղել։ Լավ։ Սուտ հասան, չեղել է, մարդաս բան չել է, սպարող։ Լավ, Աստված քո հետ, ես դի արել եմ իմ սրտի համար, ես իմ համար եմ։ Ինչ ձև ես հայոյում, ինչ ձևով ես ինձ, այդ իմ փոխարեն, քո հոր ով ապահեմ, ով ապահեմ։ Ոչ, դու չես պահելի, մեր ախել է եկել այն ով չես պահելի։ Ամոտ քեզ, դու հորը տնից դուրս էր վռնդում, հերը օրերով սոված էր մնում, հարևանի տունն էր ացուցում, հարևանի տունն էր Սուսաննայի տունն ացկեր, իրեն վալից մարդու հետ։ Լրիվ գեղ ձևով ախոցում, սկի իմ տալս ինչ շոքն է, լրիվ գեղ ձևով, տալը չի օգնի։ Ես իհարկե կփորձեմ հավասար բոլորիդ լսել։ Պարոն Ներսես, իրականում այդքան ահավոր է եղել, նույնիսկ լսելով այն ամբողջ իրավիճակը ինչ տեղի է ունեցել։ Իմ հերը եկել է իմ մոտ Ռուսաստան, ասում եմ, «Պա ոնց է, ինչա, Գագոն ախպերես ոնց անդե»։ Ասում եմ, ցավը տանեմ, հնար չկա, ասում եմ։ Ես չեմ կարում այդ տան մեջ։ Մեր պատճառը, երբ որ ամեն ինչ սկսվում է ինչ որ մի բանից, պատճառը ո՞րն է։ Պատճառն է, ասում եմ, ցավը տանեմ, մեր տան մտնոլորտը մի հատ ընես ապախտորվել։ Ինչի՞։ Որ այնտեղ ապրելու հնարավորություն մի հատ մթություն է մտել մեր տունը, մամայից հետո մի հատ ահավոր վիճակ է, ասում եմ, տղա ջան, այս սաղորը կռիվ դավի է, սաղորը, ասում եմ, այս հարցից ես չեմ ուզում, էլի այստեղ ավել լավ է ես քո հետ լնեմ։ Իրականում եկեք տեսնենք, թե ինչ է կատարվում ձեր այդ տուն կոչվածում։ Մենք եկանք ձեզ մոտ նկարահանման, ահա թե ինչ իրավիճակ ստեղծվեց կիսաբաց լուսամուտների այցի ժամանակ։ Նայեք էկրանին։ Երասավել, իմ կեսած քեզ տանել չէր կարում, տանել չէր կարում, քեզ կարում, այնքան կարած, որ պայքարեցի, տարամ հողին ազնեցի, որ դու էլ, բոտոնալ կատիցներով, այո, պետք է պահես, այո, պահես, այո, ասել ես, ասել ես, իսկ իմ պայը, քեզ չեմ տա, դու ես դիչ, ես եմ ես ուղիչինը, ովքեր դու դու աշկա, Խի պետք է երեխես կապում լողան կանել, խի դու պետք է մարդ բերիր չիս տարել, խես տարել դու, լսի ես խալին, որ ես լվացել եմ, պայքարել եմ, որ իմ երեխես կապում է, ես ոչ, աղջիկ, կոգեսիրը թուգայի ապրի, այան նացն, անա, այան դա, եմ կեսուրը մերել է, արդուց կայ, այն պակաս, բավոր մերել է 23 տարի, ես եմ պայքարել, Ես խազամ ամայրս եմ սկայլ եմ։ Իմ զամ ամես
սա ձեր տեխոր կինն է, այդտենց ամեն օր ունուֆարը, եւ միևնույն ժամանակ ձեր իսկ բարեկամուհուն, ում դուք եք կամ տեսել որպես ինագա հարս այս ընտանիք։ Այո, ես եմ։ Ինչի ձեր բարեկամն էլ եկավ այս տուն ու ձեր ջուրը նույն առով չսկսեց հոսել։ Իմ բարեկամս եկա, որովհետև իմ բարեկամիս մերը ուներ իրեքսենականոց տուն, ասում էր, կծախենք տունը, թող իմ տեքերս գա մեր հետ ապրի։ Ձեր հետ ի՞նչ կապ ունի դա, բայց։ Իմ տեքրոց կնկա մերներ ասում։ Ինչ կապ ունի ձեր խնդիրների հետ ձեր տեքրոց կնոջ մայրիկը։ Դե տունը ծանրաբերված, որպեսի իրեք աղբեր ենք ստեղ։ Ասում են թեթևան է, էլի։ Լավ, ես ուզում եմ նաև ձեր երրորդ տեքրոճը հրավիրել այստեղ, ով եւս այստեղ է, Տիկին Նունուֆարի ամուսինում քիչ առաջ տեսանք մենք եթերում Գորը Բիլյան, եւս տաղավարում է, դիմավորեք։ Բարի երեկո Գոր, դուք էլ վերջին ամիսներին եք Հայաստան եկել ու կրկին եղբոր խնդիրները լուծելու համար։ Այդ ինչ աստիճանի են հասել, այս ինչ կանացի հարաբերությունները, որ նույնիսկ ֆիքսել է մեր տեսախցիկը։ Դե սկսեմ նրանից, որ ասենք գինես շատ համբերատար եղել է իր նկատմամբ, ճիշտ է հարազատներ են, բայց նրա ագահությունը Արաքսիայի չափուսանման չունի։ Ինչպես տեսնում եք, որ եկելա տունը ինփայը քեզ չեմ տա, ինփայը քեզ չեմ տա, ես չեմ տա, այն չեմ անի։ Եթե մի ապրանք գնված է իմ մայրական օջախում, իմ հայրն ու մայրն են ստեղծել, նա ուզում է 50 տարի ապրի այդ բնակարանում, դա միևնույնն է, մնալու այդ բնակարանի իրը։ Եթե իրանք համատեղ գնեն, ես համաձայն եմ, թող տանի ինչ ուզում անի։ Ես ոչ մի անգամ դեմ չեմ լինի դրան, բայց իմ հոր, իմ մոր առած ապրանքը ես ոչ մի անգամ թույլ չեմ տա ոչ մի հարցի, ոչ իմ կնոջը, իմ տանից դուրս հանի։ Ինչից սկսվեց կոնֆլիկտները, որ հասան արդեն ապրանքները կիսելուն, թե ով է առել երկը։ Կոնֆլիկտները արդեն համաձայն չի, որ բացի Իրանից այդ տանը մեկը մտնա։ Հասկանում եք ինչա կատարում։ Այս մարդը, գիտես ինչ կա, այդ թշնամին։ Որ մեկը մնում է այդ, ես գնա, ես իմ տուն 11 ամիս է, շատ կներեք, թող խոսամ։ Արդեն ես հասնում եմ 11 ամիս է ես եկել եմ, իմ հայրական տունն է։ Ես իմ տամես ձեր ծավալտում չեմ կարում մի հատ մնամ, որովհետև գիտեմ այդ ամեն վարքյան հնարավոր է, որ եսի հրահարի մի բան անի, ես հերրու եմ մնում, որպեսզի ամեն օր ձեր ծավալտան։ Անսահման առանց ոչ մի բան եմ եկեմ միամիտ կզանգեմ միլիցայությունից, կասեմ, «Էս ինչ է»։ Տիկին Արաքսյան, ուղղակի ձեզ ուզում ավիրավորած լինի, ես չեմ կարծում, գիտեք, դուք չեք հրաւորում ըստ ինձ։ Այո։ Տիկին Արաքսյան ինքը ագրեսիվ կինա ինձ այդպես թված, բայց դուք էլ կարծես թե այնքան էլ հանգիստ անձնավորություն չեք։ Խարաշո, ես կարելի է ձեր հարցին պատասխանել։ Ձեր հարցին կարամ ես պատասխանել։ Խնդրեմ, ներսես։ Ոնց եք պատկերացնում ձեր տունը, ձեր հարսը, եկելա ուրիշ տնից տեղից ձեր տուն։ Քո հորնումոր տան ցենյակում ստեղծածի մեջ ապրում վայելում է, քո ձեր համար չեմ ասում, ընդհանրապես եմ ասում, իմ հորնումոր տան ցենյակիմ, իմ հորնումոր տեղերի մեջ պարկելա, ասում է հերդ շունա շամպես սատկես, մեր հետ էլ անբարոյական է, մեր հետ էլ չկա այդքան բանը, որ մեկդ կդի մանակ ձեր ցավը, ասեք տենամ, դուք ես ինչի հարթելու համար իմ նախորոք ասում էին, որ հարակացարանում ինչ որ միտեղ սենյակ է գնել, որպեսի գնա, իմ համար առնվազն տարօրինակ է, ինչի է սենյակը հանրակացային, որը գնել է ձևակերպված Տիկին Արաքսյան ձեր քրոջ որդու անունով։ Այդ բոլորը սուտ է, այդ բոլորը սուտ է, այդ բոլորը սուտ է, 4 տղամարդ են հել է այս օջախում։ Քրոջը տղանունով արեցին, ոչ չկտրվես նպաստից։ Ապետի փոսունը ձերից առակ։ Այդ բոլորը նստած։ Դու պիտի գնայիր ընդ ապրեր, ասում էր, կը այն երկու ախպերն էլ էստա մեջ ապրեն, բայց դու այդտեղ չարին խապետիկ գումարը վերցրիք նոտարում, գրանցեցիք Հովայի անունով ու տունը ձեր ձեզ արա։ Իմ ավարտի ձեզ էլ կս լսեմ։ Ես եմ թույլ տալիս, այ հիմա դուք ասեք, տեսնեմ այդ ինչպես է եղել։ Ես 23 տարի ապրում եմ, ոչ մի ֆինանս տան մեջ չմտա չկա, ոչ մի ֆինանս իմ հանդեպ չկա։ Ոնց է կարելի, եթե ոչ մի միջոց չկա, որտեղից այդ հանրակացարանը ինքն է ենյակը։ Այսինքն այն ժամանակ պարտքենար է խանութով մի կեր բերել է։ Ո՞վ է արել։ Գագիկը։ Ու՞մ համար է գնել այդ հանրակացարանի սենյակը։
Հանրակացանը, հանրակացանը իրանք թող մեզ չընկնեն, այդ հանրակացանը քրոջս տղուն է, այդ բոլորը սուտ է, այդ բոլորը սուտ է, ինձ գումար չեն տվել, Հրաշ ջան, որ… Ո՞վ է գնել։ Քրոջս տղեն ավերծ։ Այս երեք եղբայրը այդ հանրակացանային սենյակի հետ կապ չունեն ընդհանրապես։ Կապ չունեն, այո, ընդհանրապես չունեն։ Ընդհանրապես չունեն։ Ընդհանրապես չունեն։ Եթե ուզենամ ես իրա լեզուն կարճացնեմ, ես կարամ նույն հաջողությամ այդ քաղվածքը հանեմ, բերեմ իրան տամ, ասեմ դե հիմա նայի, 2008 թվականից միջև 2014 թվականը, կտրել եմ ես իմ երեխայի բերանից, տվել եմ իմ ապորը երեխային, դե չեմ ասոսում եմ ուղարը, Հայաստանում իրական ու կուղարկենք, մենք գագիկ հետ կզուրցենք, որպեսի նա փողերը աչուձախ չծախսի, ամպետ։ Բոլորը սուտա։ Բայց նա ստացել է, քանի անգամ, եթե չեք հավատում, կարող եք բանկի քաղվածքը հանել, ուղակի լսի, նպատակա հարմար, որպեսի հանեմ, ու ես գումար չունեմ տվյալ պահին, ես մի եղբայր ես թոշակառու է առողջության պահին, ինքն էլ, ես էլ իմի ողնաշարի գրիժա ունեմ, չեմ կարողանում աշխատեմ, ես ինչքան իմ երեխայի բերանից կտրեմ, իրան տամ, ես հասկանում եմ, որ իմ աղբորս երեխանա, ես շատ եմ իրանց մասիմը, բայց իմ երեխան ինձանից իչքան էլ ուզումալնի առավելա, ես էլ հիվանդ երեխան ունեմ, որը որ թերի զարգացածա, ինքը դրումա հատուկ ուզանդակը։ Եվ միև նույն ժամանակ ամբողջ իրավիճակը այնքան լարված է, որ լուծման եզրեր նույնիսկ չենք էլ տեսնում։ Դուք ինչպես եք պատկերացնում այս ամբողջի լուծումը։ Բիլյան գորը հույրա եք է տանել, ես որպես կին ամեն ինչ արել եմ է տանել։ Չի համարձես թվում, որ գորը ինքն իր հոր տան մեջ հյուրա։ Մի հատ այդ լոգիկան ինձ ասես Արաքսեդին։ Որպեսի հույր ասում էր իմ աղբերս հիվանդա, ես թողում եմ գնամ, այդ ձևերը։ Ուզում եմ հասկանամ, մի րոպե ինձ մի խանգարեք, ինչի համար է քեզ թվում, որ այն տղան իր հոր տան մեջ պիտի հյուր լինի, դուք էլ պիտի միայն տանտեր լինեք։ Դե ինչպես ասեց պարոն Մուրադյանը, այդ տունը հավասար 3 տղաներինն է։ Եթե դուք ուզում եք հարգելի հարցներ, միայն քո համար չեմ ասում, այդ տան մեջ տեղ ունենակ, ուրեմն այս տղաներին պիտի հարգեք։ Դա առաջի բանը, հետո խնդրում եմ, չհամարձակվեք այստեղ որևէ սուտ խոսել։ Այդ սուտը մենք տեսնում ենք, ճանաչում ենք։ Իսկ իրանք ինչ չեն հարգել։ Եվս մեկ դաթար, որից հետո մենք վերադառնում ենք ծաղավար հասկանալու այս պատմության բոլոր մանրամասները։ Հեռու մի գնացեք։ Դուք դիտում եք կիսաբաց լուսամուտները, եթե նոր եք միացել մեզ, ապա ծանոթացեք այսօրվա թեմային։ Նույն հարկի տակ ապրող երբեմնի ամուսիններին միայն բաժանում է ապահարզանի թուղթը։ Երկար տարիներ համատեղ ապրելուց հետո Գագիկ Բիլյանը որոշում է կնոջն ու երեխաներին տանից հանել, ասելով, որ կինը ունի հոգեկան խնդիրներ։ Գագիկի համար Արաքսիայից բաժանվելը դարձել է երազանք, իսկ երկրորդ ամուսնությունն ու նոր ընտանիք ունենալու ցանկությունն առաջնային, սեփական դիրքերը չզիջելու և երեխաներին տանիքով ապահովելու ցանկությունն էլ Արաքսիային բերել է երկրի TV1 Talk Show-ի տաղավար, նույն հարկի տակ, կիսաբաց լուսամուտներից ներս։ Եվ այս պահին տաղավար եմ հրավիրում նաև Արաքսի քրոջը Հայկանուշ Ղարիբյանին, դիմավորեք։ Բարի երեկո, Տիգին Հայկանուշ, շնորհակալ եմ հրավերն ընդունելու համար, այս ինչ իրավիճակ է, որ արդեն, ինչպես ասում են, բանը բանից անցել է քրոջ ընտանիքում։ Ձեր դիտակետիտ ինչպես է երևում այս պատմությունը։ Դե ինչ ասեմ Հրաշ ջան, միշտ էլ իրանց կյանքը սենց դժվար ա եղել,
միշտ էլ հարբեցող գագուն հարբելա, ծեծելա, խափելա, քուրս այդ հիվանդ երեխեն ձեռը միշտ տանջանքով հայթայթելա, պահելա, ճիշտ է, ինքն էլ աշխատ է բերել, բայց մեկը մյուսի վրից գողացել է. Ես ես դեպքում շատ ավելի լսեցի այն մասին, որ տեքրերն են աշխատել ձեր քրոջ։ Դե ես դրանից ես տեղյակ չեմ, դե տեքրեր աշխատել են ու արդեն։ Բայց տեղյակ եք, որ ձեր քրոջը անընդհատ ծեծել են, բայց տեղյակ չեք, որ ինչով է սնվել ձեր քույրը երեխաների հետ։ Իր ամուսին ինչ որտեղ էլի աշխատել բերել է, բայց ինչ որ տեքրեր աշխատել են, ուղարկել են, չգիտեմ ինչ է, դե ես այդքանի ընտանիքի չեմ շփվել։ Պատճառը։ Դե ես չգիտեմ, միշտ ինձ ասենք հերու եմ պահել, էլ այդքան չեմ շփվել։ Ինչի համար ատահաճեր այնտեղ մտնոլորտը, քրոջ հետ չէիք շփվում, ինչի՞ դեռ։ Դե որ իրանք անհաշտ էին, իր ամուսինը տենց հարփում գալիս էր, եղելա որ ժամանակ եղելա որ ընդեղ եմ եղել, ինքը հարփած, հազիվ սենց եկին գելա տունը, երեխեքը նույնիսկ որ տեսել են իրան, հետս թորնիկներս եղել են, վախեցել են, տատի այն բան ձազան հարփած բերին գցին տունը, եկավ տուն։ Ես դրա համար մի քիչ հեռու եմ պահել, էլի ինձ չգիտեմ, որ նամանավանդ որ իրանք հաշ չեն եղել, չեմ ուզել էլ խառնվեմ ես իրանց ընտանեկան։ Լավ է կարել, մենք չենք ուզեցել խառնվել։ Իսկ գագուն շատ լավ գիտի, գագուկ մատերիդ վրա կարաս հաշվես, ես 23 տարվա ընթացքում քանի անգամ եմ ձեր տուն եկել, ես չեմ խառնվել, դե չեմ, ես չեմ գնա։ Դիկին Հայկանուշ, ներեցություն, ես ուզում եմ կոնֆլիկտային ընտանիքին մի կողմ թողնել, բայց ձեր և ձեր խնամիների հետ դուք համոզված եմ, եթե շփում ունենայիք, լուծման հարցը կգտնեիք, որտեղ թե մի կողմից ադեկվատ են թվում երեխաները, եւ թե դուք առաջարկել են կարաքշարի երբ որը, ասել եմ, արի նստենք, իր մամայի հետ եկեք նստենք, հարցը լուծենք, բայց իրանք եկել նստել են, ոնց որ որոշել են, ընդհանուր համաձայնության են եկել, ու հետո դրանից հետո ասում են, տես բան չի եղել, հանրակացարան ասցին, թող արասին գնա այնտեղ ապրի, մենք էլ ասենք, այս տանից ինչ փայ հասնում, մենք կտանք իրան, ասեմ էլի։ Հետո այդ տրանից այդ պահից հետո Արաքսին գնում է ոստիկանություն գրում է, թե իբրև եղբայրս ուզեցել է իրան դանակով հարվածի։ Հաճախ եք հայտնվում ոստիկանությանը։ Շատ։ Հուլիս ամսվանից սկսած 30 անգամ գնացել եմ։ Առավոտը զարթնում է, գնում է գրում է։ Սիլվա Կապուտիկյանը այդքան երևի բանաստեղծություն չի գրել, ինչքան որ ինքն է գրել։ Հե դուք եք գրել, շուրթ տվածներ, այ շուրթ տվածներ։ Դե գրել ես։ Իմ երեխուն որ դու կպնես, իմ երեխուն որ դու կպնես, գրել ես էլի որ Ռուսիան տարածել է։ Բայց դու երեխուն ծեծել ես, գրել ես էլի։ Վերաբերմունք քո երեխուն դու ծեծել ես։ Գոնե գրամոթա։ Դու մար կոչվելու ուրամուք չունես, արա։ Իրան դի թողեք։ Հիվան դու երեխուն թողում ես։ Շերտուն չես գալիս, դու մերես, արա։ Տիկին Արաքսի, մենք դեմոկրատ հանրապետությունում ենք ապրում, որտեղ գոնե խոսքի ազատություն բոլորն ունեն, մնացածի մասին չեմ խոսում։ 2006 թվականից թշնամական վերաբերմունք։ Գներես Հրաշյան, ասում եմ երեխուն նայեմ, երեխուդ նայեմ, ես այն օրը ժամը 12-ին զանգում եմ քո երեխային, ասում եմ ես գիշերը դու չեմ գալու, դու ռու փագի քնի, ինվալիդ երեխուն։ Ի՞նչ ումից ա ինձ զանգավաց։ Ես որ երեխեքին ա բերում դե։ Ես սաղի սաղը բռնելա։ Էսքան ժամանակ։ Մենք մեր տուն չենք գալի, վախում ենք մտնենք։ Ինչպես ես Հաշտաստան, մուրա իրա։ Խորտին ախ մի վարքյան, հանգստացեք, խնդրում եմ։ Տիկին Արաքսի, նայում եմ ու բացարձակ վախենալու չի ձեր նախկին ամուսինը։ Երեխային Հրաշյան թողում է։ Արորիա կյանքում դասան է դառնում։ Իվանը երեխուն տուննա թողում, ասում է, զանգում է փոքր տղայի զանգի կորնես ամուսինը։ Դու չես եկել մեր տեզ։ Դու չես եկել։ Գիշերը զանգում ես տղային, դուրը մեր բախարանը կգամ։ Թողես գնաս ինչով ես բախվես հանակացաններում։ Ինչ գործունեի հանակացան ժամը 10-ը։ Տիկին Արաքսյան, որտեղ է եղել այդ չարաբաստիկ գիշերը, որ այսօր անընդհատ հոլովում է։ Դու բերեմ այդ մարդուստեղ։ Կիսապած լուսամուտից է տո ասեց, մամա մի արի, Բիլյան ներսես է եկելա տուն, մի արի ասեց, ես էլ վախենում, ես էլ վախենում եմ, սպառում եմ, ես ուր գնամ, ինչով է սպառնում, ես հերապոսի մեջ դարակալում եմ, ծնում է, ասենք իրան չեմ ճանաչում, ինձ հայոյում է, աղջի թող գնա այստեղ, բա որ տուղուտ հարցնում եք ուրա, մաման երեխեն մենակը խի ասում չգիտեմ, ո՞նց ասում չգիտեմ, Տիկին Արաքսյան, կարելի է հարց տալ ձեզ, դուք որ տեսակ նոր ձեր պահվածքը ցույց տվեցին, չէ՞ բոլորիս, ինչպես էիք ձեզ զգում նստած այստեղ, անընդմեջ դուք բոլորի հետ վիճում եք այնտեղ, հիմա էլ եք շարունակում վիճել այստեղ, եթե դուք մի փոքրիկ վախ ունենայիք որևէ մեկից, այսքան ակտիվ
չէի կարող լինել 23 տարի։ Ինչպես եք ապրել այս վախի մտնոլորտում 23 տարի։ Մեկ, երկրորդը, այն որ եղբայրները օգնել են եղբորը, եղբոր խաթր, նրանք ունեն ձեռքին փաստաթուղթ, որը կարող են ներկայացնել։ Ես ձեզ չեմ հավատում։ Ես իրանք որ դուք չեք օգտվել այդ գումարներից։ Իրանք, այո, ես չեմ օգտվել։ Եվ այս 3 եղբայրները շատ վատ է, որ ձեզ այսքան արտոնություն են տվել։ Այսքան իրավունք են տվել իրենց հորական օջախում ձեզ զգաք ինչպես տոր քանգեղը։ Ես իրանք փողերը չեմ տվել։ Եվ չեմ տվել։ Գագիկի քիննեք։ Դուք ունեք 2 երեխա, դուք պարտավոր եք ստեղծել համապատասխան հոգեբանական մարդկային մտնոլորտ եւ նոր իրավունք վերապահեք ձեզ այդտեղ տան անդամ համարելը։ Դուք ինչ եք կարծում, դուք պետք է այնտեղ տիրակալի դիրքում լինեք, իսկ տղաները ինչ պիտի անեն։ Ամեն մարդ տիրատեր։ Եվ քույրիկին եմ ուզում դիմել։ Գագիկը շատ վատն է։ Ալկոհոլիկ է, խմում է եւ այլն։ Ձեր քույրը ոչ մի մինուս չունի ըստ ձեզ։ Դե կունենա իր առիթը նրանք ապրում։ Որովհետեւ կոնֆլիկտը երկու կողմանի է լինում։ Ձեր քույրը շատ անշնորհակալ անձնավորություն է։ Գիտեք, այսօր շատ դժվար է։ Ֆինանսային վիճակները, սոցիալական շատ ծանր է։ Եվ ես տեսնում եմ երկու ադեկվատ եղբայրներ, որոնք օգնում են իրենց մի քիչ թերի ինչ որ հարցերով եղբորը։ Չեն օգնում։ Հասկանում եք, այս է այս ընտանիքի պատկերը։ Ես առաջարկում եմ մեզ բոլորիս նաև կողքից հայացք տեսնել, ինչ է պատմում այս ընտանիքների հարևանուհին Մարոն Սարգսյան, դիմավորենք թաղավարում նրան ևս։ Հանրակացան ու բացով տվել են նոր ապրում։ Չեն օգնում։ Այդ հանրակացանը բացով է տվել այդ դինա։ Ես իրանք փողերը չեմ տեսել, ես կստանց։ Ես եմ ապրում այս։ Այս բանը կանացում։ Ամեծ եք, դու մի խոսա։ Բարի երեկո, որքան ժամանակ եք այս ընտանիքներին ճանաչում։ Մենք շատ վաղուց ենք ճանաչում։ Ահա։ Շատ լավ ընտանիք են եղել իրանք, իրանցնողները։ Իրանց էլ վատ բան չեմ տեսել ես։ Եվ այս կոնֆլիկտային իրավիճակը։ Ուղղակի այս խառը մոմենտ, այս ինչ պատահեց, ես էլ չիմացա։ Տիկին Անահիտը, Արաքցյան միշտ ասում է, բախենում եմ, իսկ տանում են հոգեբուժարան։ Ես էլ ասում եմ, մեղք է, էլ երկու երեխա ունեն, ինչի տանեն։ Իրականում խնդիրներ ունի Տիկին Արաքսին։ Իրականում ես վատ բան չեմ տեսել։ Երեխաներին լավ խնամում է։ Ոստիկանությունում իր թղթերն դեղա, ինքը իր հաշմանդամ երեխային մերթը մեծ ծեցելու համար ոստիկանությունում է։ Մերթը մեծ ծեցելա։ Որ Հայաստանում բոլոր ծնողներին, ովքեր երեխաներին ծեցում են, հոգեբուժարան տեղավոր էին։ Մենք ունենայինք լիքը ազատ բնակարաններ, որտեղ կարելի էր տեղավորել մարդկանց։ Բայց ինվալիդ երեխային որտեցեն, հաշմանդամ երեխային, դա ես չեմ տեսել, մեր ձեր մեր։ Տեսնելը ճոխ է։ Որ հարևանները զանգեն աշխատանքի տեղն ասեն։ Այսինքն ինչ է նշանակում ծեցել ունե ձեր վկա, ինչ հատուկ մեթոդներով եք կտանկների ենք արբացուցել, որ ծեցել ես քերքում, տղա, տղա, քննի։ Հանգստացեք մի վարքյան։ Ես հաճախել եմ դպրոց, թեկուս օժանդակ հատուկ ոչտված երեխաների համար, բայց հետո տեղափոխել են նորմալ կրթահամալիր։ Խոսքը դստերն է վերաբերում, ճիշտ է։ Նա գրում էր, կարդում էր, արտասանում էր, բայց նրա ծեծ կրտուկներից հետո այդ երեխան փակվելա իր մեջ, մենակ ասում է, հա, ու չէ։ Վերջ, չի խոսում։ Լուսանը տալիս կեք ջարդել։ Լուսանը իրան գցում է։ Բոլորը սուտ է։ Ինչի է ձեր։ Ես եմ այդը, ես գիտեմ։ Ինչի է երեխան փակվել։ Ինչի՞ չի խոսում հիմա։ Ես անթադ իր հետ զբաղվել եմ, անթադ, անթադ։ Երբևէ եղել է, որ հարված եք երեխային, գուցե անկարգություն է արել, կամ ինչ որ մի բանի համար պատժել։ Ոչ, ուսեր ասեն կախայելը, ասել եմ աղամ ջան, հետ նստի, այդ բանն այլ է։ Սրանքել, սրանքել ին վրա գործ են բացել։ Գիտեք, եթե նույնիսկ ձերք չբարձրացնեիք ձեր երեխայի վրա, այն մտնոլորտը, որը դուք ստեղծել եք, հեղինակը դուք եք այս դեպքում։ Այդ մտնոլորտը բավական է, որ այդ երեխան ունենար նման խնդիրներ։ Դուք չեք հասկանում։ Դե իմ երեխես։ Ո՞նց եք պատկերացնում։ Ատամը ուռելա իմ երեխան։ Ո՞նց կարող է այն քնի երեխան ասի չշարժվես։
Շնորհակալություն, որ ընտրել եք մեզ։ Սա Կիսաբաց լուսամուտներն է, վերադառնալով տաղավար, հիշեցնում ենք ձեզ Կիսաբաց լուսամուտներ բարեգործական հիմնադրամի մասին։ Մենք այն ստեղծել ենք, որպեսզի միասին կարողանանք պայքարել այն ընտանիքների համար, ովքեր դժվար կացության մեջ են եւ ձեր օգնության կարիք ունեն։ Կատարեք անվանական դրամական փոխանցումներ այն հաշիվներին, որոնք տեսնում եք այս պահին ձեր էկրանի ներքևի հատվածում, կամ զանգահարեք մեր Facebook +374 60 53 17։ Վերադառնալով տաղավար, հիմա խնդրում եմ որևէ մեկը չգոռա, որովհետեւ հասել ենք վերջին մի քանի րոպեներին, որտեղ գոնե պիտի փորձենք հասկանալ ձեզանից յուրաքանչյուրի պահանջը։ Տիկին Արաքսի, որն է ձեր պահանջը այսօր, ի՞նչ եք ուզում դուք։ Դες տունը շատ վիճաբանություննագնում։ Խնդրում եմ մի նկարագրեք այն վիճակը, ինչ մենք հավատում եմ ձեզ այնքան, որքան այստեղ ներկաներից յուրաքանչյուրին։ Ի՞նչ եք դուք ուզում։ Տարբերակ 1, որ բոլորը գնան այդ տանից, մնաք դուք եւ երեխաները։ Տարբերակ 2, հավասար բոլորին բաշխվի ընտանիքում համապատասխան քառակուսիները։ Տարբերակ 3, դուք տեղափոխվեք հանրակացարանային սենյակ։ Տարբերակ 4, որին ես տեղյակ չեմ։ Տարբերակ 5, որին ես տեղյակ չեմ։ 6, 7, 10, 67, որին ես տեղյակ չեմ։ Որ տարբերակն է։ Որ տարբերակն է, որ ես հանգիստ ապրեմ։ Թող ինձ այն ցերու մնա։ Տարբերակներից ո՞ր մեկի դեպքում է դա հնարավոր։ Քարակուսին պետք է պահանջել։ Քեզ գնում։ Ինչ ես որքան բուժ ես տանում, դու հասկանում ես ինձ։ Ո՞րքան հանգստացեք դուք։ Որքան քարակուսի եք դուք պահանջում այս ընտանիքից։ Օրենքը կասի, ես չեմ կարա ասեմ։ Դուք այսօր քանի քարակուսին եք տիրապետում, որքան տարածքում եք ապրում։ 1/5 մասն է իրոնը։ Օրինական օրենք գրքով դոկումենտը ո՞նց։ Ինչ գիտես, ես օրենքով պետք է տենամ, ես ինչ գիտեմ։ Շատ լավ, դուք եթե տեսակ օրինակ, թվով այսքանն է, ձեզ այդքանը տվեցին, ամեն ինչ լավ է։ Դե երեխեքս մի քիչ վատ վիճակի կլեն, որպես հետ չկա այդ ձևի։ Դուք ինքնուրույն եք բաժանվել, 1 ամիսը արդեն ունեք ապահարզանի մասին որոշումը։ Որովհետև այս տունը լավ շղթայել էս ապրումներով չեմ կարող հարմարել։ Բայց դուք շարունակում եք միևնույնն է մնալ այդ տանը ու շարունակելու եք պահանջի համաձայն։ Տեսեք, նույնիսկ հավասար մարդականակ ենք կանչել՝ դուք քույրը հարևանուհին, որը ձեր կողմից է, եւ 3 եղբայրները։ Այո։ 3-ը 3-ի դեմ։ Հիմա ես ասում եմ, դու ասան 3-ը ստացի։ Ինչ կես հասնում ես վերցրա գնա, բայց առանց աղավնի։ Տիկին, դուք այստեղ ի՞նչ եք անում։ Սովորաբար հարևանները ընդհանրապես պետքա չխառնվեն մարդու անձնական կյանքին։ Ես անգամ եթե իրավունք վերապահվեր, կասեի դուք այստեղից հեռանաք, որովհետև շատ դեպքերում հարևանների պատճառով ընտանիքները քայքայվում։ Հուսով եմ, որ դուք այդ հարևանի տեսակը չեք։ Մամիկոն, հարևանուին նաև ինչ որտեղ շահագրգիռ կողմ է, որովհետև հենց նրան են այսօր վարձակալական հիմունքներով տվել այն հանրակացարանային սենյակը, որի շուրջ նաև պատմություն կա։ Դրա համար առավել եւս հարևանը կարող է ընդհանրապես դուրս գալ այստեղից։ Ուրեմն եղբայրներին եմ ուզում դիմեմ։ Ձեր եղբայրն էլ ոնց հասկանում ենք, ինքներդ էլ ասեցիք, որ ունի որոշակի խնդիրներ։ Հակառակ պարագայում դուք, ես ուղղակի էլի վերջին հաշվով ձեր կանայք եք, ասենք օտար մարդ են լինելու նրա համար։ Եթե նա մենակ ապրի, դուք կկարողանաք այս մարդու անդորը երաշխավորել եւ կկարողանաք պահել ձեր եղբորը այնպես, որ հետագայում ձեր եղբայրը մենակ չլինի այս տաղավարը։ Մեր աղբորը չենք թողելու։ Իմ աղբոր շորերը քիլեսա լվանում, աբեդադնում գործի գնալուց, շորերը լվանում, հարթուկում, մաքուր, ոքի կապած գնում ատուն։ Մի բան էլի ասա։ Հիմա չեմ աշխատում։ Կին ունի։ Բայց առաջ աշխատում եմ։ Իմ հարսնա։ Իմ ախպերնա, ինքն էլ ա իմ հարսը։ Ես քո հարսը չեմ։ Էն վախ, եղելա հիմի ախորս կինն է, չէ՞ղ։ Միշտ ինձ անպատվել ես։ Լսի ինչ եմ ասում։ Միշտ սպարել ես։ Դու ուրախ եղի, որ ես քեզ բաբշե բալկոնից չեմ շփոթել։ Ես էսի կարեմ, չի կարեմ։ Ես ես իրենից ոչ մի բան չեմ։ Արաքսի ջան, քո երեխայի հաթը։ Եթե երեխայի հյուրատարը թողեք մի բան ես ասեմ։ Տենում եմ ամեն ձևի։ Իմ հարս, տես, իրան էլ իմ հարսնա, իմ ախպոր կինը։ Խի իմ ախպոր կնգա հետ։ Ես նորմալ, հավեսին, քաղցր, ես չեմ ուզի, որ ինձ մեջ ատմոսֆերան լավ լինի, բարի լինի, հավեսով լինենք։ Ինչ չեք ասում։ Լավ ապրենք մեր տան մեջ, վերջի վերջով։ Իմ ախպոր կինն է։
Էն էլ է եղել, ես երկուսն էլ կուզեմ լավ լինի։ Ես չեմ հելել։ Մեր տունը լավ լինի, քաղցր լինի, որ ապրենք, էլի սաղմոկած նման։ Դուք ինչ չեք հարկ։ Արաքսիա ջան, իհարկե ես հասկանում եմ քո վիճակը։ Հարգանքը չեմ պահանջում, ազի ջան, հարգանքը ձեռք են բերում, վայելում են, հավատա։ Հնարավոր չի ես։ Բան չունեմ ասելու։ Ես սիտուացիայի տնից բան չեմ տեսել։ Մի րոպե ասեմ։ Ես սիտուացիայի պատասխանատվությունը, չեմ դնում ձեր վրա։ Դնում եմ բոլորիդ վրա եւ առավել շատ եղբայրների վրա։ Ինչու՞, հիմա բացատրեմ։ Չնեղանաս ինձանից։ Ես միշտ սիտուացիայի պատասխանատվությունը դնում եմ ավելի խելացիների վրա։ Այստեղ քո կողմից եւ ինչու՞ չէ քո ամուսնու կողմից որևէ խելացի բան չտեսա։ Դու լավ աղջիկ ես, բան չունեմ ասելու, բայց այնքան ագրեսիվ ես։ Այդ ագրեսիան քեզ թվում ա որ քեզ այնքան բաներ ա թույլ տալիս։ Ախր նստած ես այստեղ եւ այն աղջիկը որ ես դրսում տեսա եւ այստեղ տարբեր մարդիկ են։ Հոգիս, այդ ագրեսիայից դուրս արի։ Այս մարդկանց գոնե ընկերությունը քեզ պետք ա, հասկացիր։ Դու մենակ անօգնական ես։ Դու ես ագրեսիայով ջնջելու ես, այսինքն 10 կիլոմետր ռադիուսով կողքդ մեկը չի մնալու։ Դու քեզ նենց բլակադայի մեջ ես դնելու, որ մենակ մնաս։ Հիմա հանդարտվի։ Ասա կներեք, եթե ես նույնպես սխալներ եմ ունեցել, թույլ տուր, որ նրանք էլ իրենց սխալների համար ներողություն խնդրեն։ Այլևս չգնաս եւ սուտ զրպարտանքներ չգրես։ Իրանք են գրե բոլորը։ Իրանք էլ են վատ արել։ Հավատա։ Ոստիկանության կողմով բոլորը իրանք են արել։ Հիմա լսիր, ձեզ պետք է, եթե դուք ուզում եք խնդիրը լուծեք, 5 րոպե ուշադիր լսեք ինձ։ 2 րոպե, եթե թույլ տաք ձեզ ուշադիր լսեք, դուք ձեր խնդիրը կլուծեք։ Այս տաղավարից դուրս գալուց ներեք մեկդ մյուսիդ։ Այն հանրակացարանի սենյակը, որ ձեռք են բերել քո համար, այն ամենանիվ այդ հանրակացարանը իմը չի։ Ես եթե դու հիմա պնդես, որ քոնը չի, ես կխնդրեմ, որ Լիլիթը Մանասերյան այդ գործով զբաղի եւ Աստված մի արասե, եթե դա սուտ լինի։ Ես կխնդրեմ, որ զբաղի, որտեղ ես հնարավորություն ունեմ բացել փաստը։ Ո՞վ չեմ տեսե։ Կմտնե տղային, իբրև թե ձեր տղային նա է, բաուննա։ Քրոջս։ Քրոջ տղային, այս մարդիկ իրենց են վերագրում, հա։ Այդ հարակացան իրանք են մեջ չնկե։ Այդ հարակացան այդ դուրս չունեն։ 4 տղամարդիկ տոլա։ Ախպերտի որ 1200 դոլարը ես եմ դրում, հա։ Թե ոչ։ Քո հալալ ախպերը չասես, հա։ Հարգելի՛ս, թույլ տվեք։ Իմ ախպերս ոչ մի բան չասես։ Թույլ տվեք, ես վերջացնեմ։ Այն որ ձեզ թվում ա դուք ստով կարող եք ինչ-որ մի բան խլել բնությունից, դա անհնարին ա։ Դրա պատասխան ավելի դաժան ա լինելու։ Ձեզ խորհուրդ կտամ, հաշտվեք։ Դուք երկուսով էլ եք մեկդ մեկիդ պետք։ Դուք իրար հետ էլ եք ձեր երեխաներին պետք։ Իսկ այն որ ձեր երեխաների ժառանգականությունը բարդացված է, ես հասկացա դա խորքից է գալիս։ Այնտեղ էլ անառողջ երեխա կա, ձեր ընտանիքում է անառողջ երեխա կա։ Չի մտքով ձեր արդյոք անցնում, որ վերևի ձեզ հուշում են, որ կենտրոնանաք ձեր հիվանդ երեխաների վրա։ Հան իր աղջիկս այդ չարությունը միջիցդ։ Ավելի կսիրունանաս, ավելի կլծվես, ավելի հստակ կլնես, արքով քո տեքրոջը մի բան կխնդրես, ինքն էլ արքով քեզ մի բան կխնդրի։ Իմ տեքրս ինձ վերջացրու, անցավ, թվի խեղճ։ Անցավ, ես տեսնում եմ, դու կարող ես հցել աս։ Իմ մորս որիր այն է քաղցինա։ Ներերություն կողքից արդեն ինքել եք ագրեսիվ դառնում Արաքսիի պահվածքից, դա անզեն աչքով նույնիսկ նկատելի է։ Մի վարկյան, ես առաջարկում եմ հիմա ծանր հրետանին գա հարթակ, Լիլիթ Մանասերյան, Կիսաբաց լուսամուտներ բարեգործական հիմնադրամի լավագույն ընկերներից մեկը, համագործակից ընկերությամբ։ Եկեք ամփոփենք ստեղծված իրավիճակը այն փաստաթղթերով, որոնք մեր ուշադրության կենտրոնում են եւ մեզ հնարավորություն են տալիս եզրակացություններ ու հետևություններ անելու։ Ինչ վերաբերվում է այն բնակարանին, որտեղ դուք եք բնակվում, համասեփականատիրության իրավունքով է ձեր բնակությունը այստեղ եւ համասեփականատերեն հանդիսացել 6 անձիկ։ Սակայն այս սեփականության վկայականից բացի կա նաեւ կտակ, որտեղ Կամսար Ներսիսի Բիլյանը իր մահից հետո իր մասնաբաժինը կտակել է Գագիկ Կամսարի Բիլյանին, այսինքն ձեր ամուսնուն։ Տվյալ դեպքում, քանի որ դուք ամուսիններ եք, այս կտակը ձեզ չի վերաբերվելու, որովհետև նվիրատվություն եւ կտակները անցնում են այն անձին, ումը դա տրվում է։ Տվյալ դեպքում միայն դուք կարող եք այս բնակարանից ունենալ ձեր մասնաբաժինը, բայց հաղորդման շրջանակներում եւս կարեւոր բացահայտում արվեց, իհարկե երկու կողմն էլ ոստիկանություն բողոքներ են գրվել եւ բնականաբար երկու կողմի բողոքներն էլ համարվել են անհիմն։
իսկ ինչ վերաբերվում է ամուսնալուծության, դա նույնպես բացահայտում էր, որովհետև դուք նախապես ինչ չեք տեղյակ պահել, որ ամուսնալուծված եք եւ կա նման ակտ, սակայն տեղյակ պահեմ, որ Գագիկը ամուսնալուծությունից հետո է ոստիկանություն բողոք գրել։ Այստեղ խնդիրը միանշանակ բնակարանին է, քանի որ բողոքի հիման վրա ցանկություն է եղել, որպիսի տիկին Արաքսյան ճանաչվի անգործունակ, որի հետևանքով բնականա իր մասնաբաշին կհանձնվի այն անձին, ով կհանդիսանա խնամակալ։ Ամբողջ փաստաթղթերը իրավական առումով հակասություններ ունեն, քանի որ տիկին Արաքսյան այս դեպքում նաև իր հերթին է դիմում գրել դատարան, որպիսի իր դուստր աղավնին համարվի անգործունակ, սակայն խնամակալ երեխային դատարանը չի վճռել, թե ում է հանձնում։ Նույնը կարծում եմ եղել է ձեր ամուսնալուծության ընթացքում, եղել է միայն ամուսնալուծություն, բայց խնամակալություն եւ հետագա գործընթացները, թե ինչպես պետք է երեխաների տեսակության կարգ սահմանվի, նույնպես չկա։ Այս պահին ես կարծում եմ, որ երկու եղբայրներ իրենք ոչ թե միայն կարծում եմ, այլ համատեղ սեփականության իրավունքով լիարժեք իրավունքներ ունեն իրենց հայրական ընտանիքից, եւ Ներսեսը եւ Գորը, եւ կարող են դա իհարկե տիրապետել, եւ եթե ցանկանում եք դուք ապացուցել, որ այն գումարները, որով դուք փոխանցել եք եւ ձեռք է բերվել հանրակացարանը, պարզապես կարող եմ ասել, որ դուք համապատասխանաբար կարող եք խաղվածները բանկից հանել եւ ներկայացնել դատարան, դա էլ դրանով հիմնավորել, որ իրական գնորդները այդ հանրակացանի դուք եք հանդիսացել, եւ այդ գործարքը առվոչիչ կեղծ գործարք համարվի եւ բնականաբար այդ հանրակացանը կանցնի ձեր տիրապետության ներքո։ Իսկ սեփականության իրավունքը դուք չեք կարող վիճարկել, այն մասնաբաժինը, որը պատկանում է տիկին Արաքսյան, բնականաբար պետք է հանձնվի տիկին Արաքսյան, եւ ինքը նույնպես բնակության իրավունք ունի, սակայն տիկին Արաքսյան կարծում է իր հոգեվիճակից ելնելով նախընտրելի կլինի, որ այլ բնակ տարածք տեղափոխվի իր մասնաբաժինը ստանալով, որովհետեւ այսպիսի մտնոլորտում իմ կարծիքով շատ դժվար է համատեղ կյանք վարելը։ Կարծես մասնաբաշնի մասին ես ամենայն դեպս բողոքներ եւ առարկություններ չլսեցի եղբայրների կողմից, բայց տիկին Արաքսյայի որոշումը, թե ինչպիսին կլինի, արդեն ժամանակը ցույց կտա, եւ արդյոք դա որոշում կլինի, թե կրկին անընդհատ փոփոխվող պահանջներ։ Եվ Լիլիթ, մի խնդրանք ունեմ, եկեք խնդրում եմ դատական համակարգի միջոցով վերջակետ դրեք այս պատմությանը եւ յուրաքանչյուրին, սահմանելով իրավունքները եւ չափաբաժնի հնարավոր պարզապես քառակուսիները, որպեսզի ավել խոսակցություն սրանից հետո մենք երկրորդ տարբերակով նույն հարկի տակ երկու թողարկմամբ չունենանք։ Ես մեծ պատրաստակամությամբ ու մեծագույն հաճույքով կարող եմ ձեզ աջակցել, քանի որ դուք տվյալ դեպքում հանդիսանում եք կիսաբաց լուսանկներ հաղորդաշարի հերոսները, իսկ համագործակցության շրջանակներում Լիվաման միջազգային իրավաբանական գրասենյակը մատուցում է փաստաբանական եւ իրավաբանական ծառայություններ բոլոր հերոսներին կիսաբաց լուսամոտներ հաղորդաշարի։ Տվյալ դեպքում նույնպես դուք կստանաք ձեր աջակցությունը, եւ կարծում եմ, որ երկու կողմերն այդ դեպքում գող կլինեն եւ իսկապես վերջակետ կտրվի այսքան ոչ հաճելի իրավիճակ։ Հուսամ առաջիկա ամփոփիչ թողարկումներից մեկի ժամանակ մենք կանրադառնանք այս հարցին։ Տիկին Այդա, լսեմ ձեր եզրափակիչ խոսքը։ Ես այսօր գոհ եմ մի հարցից, տիկին Արաքսյան, ինձ թվում է, որ այսքան բացատրություններից հետո եւ մեր էքսպերտների օգնությունից հետո դուք պիտի խաղաղություն գտնեք մի քիչ ձեր հոգում։ Դուք առանց բնակ տարածքի չեք մնա, նույնն էլ ձեր երեխաները, ձեր երեխաներին ոչ մեկ չի ուզում վնասել այստեղ։ Բայց սուտ են խոսում, ես իրանց փողերը չեմ տեսել։ Տիկին Արաքսյա ջան, սուտ են խոսում, լավ։ Հարակացան թող ճիշտ են, իրենք սուտ են։ Բայց մի բերեք մեզ այն եզրակացության։ Իրանք այդ հարակացան չեն հետաք։ Չեք լսում։ Տիկին Արաքսյա, լսեք, խնդրում եմ։ Մի ստիպեք, որ ես ասեմ, մի հիմա արքարը գլորում է ձորը, հազար խելոք չեն կարողանում հանել ձորից։ Մի ստիպեք, որ ես դա բարձրաձայն եմ։ Լավ է, գտեք ձեր հոգում խաղաղություն, դուք էլ ամեն ինչ կունենաք, տղաներն էլ անպայման կօգնեն ձեր երեխաներին եւ ձեր էքս ամուսնուն։ Խնդրում եմ, դուք հանդարտվեք, մի վիճեք
դուք ունեք ձերը։ Իրանք են վիճում։ Լավ, ամոթ ձեզ մի վիճեք տղաներ։ Վերջ։ Իրանք են վիճում։ Իրանք են վիճում։ Խնդրեմ, երկու բառով։ Ինչ ասես, գլխիս արել են։ Ինչ ասես։ Այդ հանրակացարանը ինչա, ինձ դրանք չի հետաքրքրում։ Մեկ ես օրինակ իմ աղբորն եմ փողուղարկել։ Ես ուղարկել եմ ապեր, ասում եմ, էսի քոննա, ինչ ուզում ես արա։ Իրանք քթել են իրար մեջ, հավաքել են այդ փողերը հանրակացարան առ։ Ինչ են հավաքել, կարծա։ Իրանք ասում են, ես չեմ ուզում։ Ես չեմ ուզում հանրակացարան, ձեզ ընլի։ Արա ես քեզ բան եմ ասել։ Հա։ Դու ես արել։ Հա։ Այդ դու քո փողերը վեր, լսի։ Ինքը վեր, որ իրա հանրակացարանը 4 տարի հետո։ Միրո, բայց ես ոչինչ մեզ տուն չեմ գալի։ Բայց եթե գնում ես մեր ճաճին ես ասում ես քեզ խանգարում եմ որտե՞ս տուն գամ։ Եվ վերջում ես ընդհանրապես հույս կարող եմ արտահայտել, որ այս պատմությունը իր վերջակետը կունենա ավելի արագ, քան մեզ այն յուրաքանչյուրը պատկերացնում է։ Խաղաղ ապրեք, առողջ ու երջանիկ, կհանդիպենք ցտեսություն։